Սեֆիլյանն ու համախոհները կալանավորվել են Սերժ Սարգսյանի հրահանգով։ Խորհրդարանում այսօր հայտարարեց ընդդիմադիր ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը։ Բերձորի դեպքերը հիշեք տառակահարումը Գյումրիում, հիշեք այլ դեպքեր, որ արդեն սկսվել էր, հիմա հասավ ապոֆեոզին, այսինքն երբ որ արդեն այդ խմբի ղեկավարությանը ձերբակալել են։ Միանշանակ քաղաքական է այս ամենը և ուղղված է Հայաստանի քաղաքացիների սահմանադրական իրավունքների սահմանափակմանը։ Հանրապետական Վահրամ Բաղդասարյանն արձագանքեց. Սերժ Սարգսյանը նման հրահանգներ չի արձակում։ Սերժ Սարգսյանը մտածում է, որ այն բոլոր միջոցառումները, որը դրանք համազգային են, եւ մենք ունենք մի երկու ազգային խնդիրներ, դա ցեղասպանության խնդիրն է, Ղարաբաղի խնդիրն է եւ ամբողջ ազգը լինում է միակամ, պարզապես մենք ցանկանում ենք, որ այդ միջոցառումների ժամանակ չլինեն խոչընդոտներ։ Ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցություններին այս կամ այն չափով մտահոգել էր Սեֆիլյանի եւ ընկերների կալանավորումը։ Ժառանգությունից Ռուբիկ Հակոբյանն ասաց, ուշադրությամբ ուսումնասիրել է 100-ամյակն առանց ռեժիմի շարժման բոլոր հայտարարությունները։ Իշխանափոխություն իրականացնելու ուղղակի վտանգ չի տեսել։ Իշխանությունների կատարած քայլը ամբողջացրեց այն թեման, որ ապրիլի 24-ին մենք ցեղասպանության հետ զուգահեռ նաև ունենք Հայաստանում այլ թեմա, դա իշխանափոխության հարցն է։ Բայց եւ ընդդիմադիր Հակոբյանը չի հասկանում շարժման նախաձեռնողների համառությունը, ինչու էին հենց ապրիլի 24-ին ուզում սկսել իրենց գործողությունները։ Դաշնակցական Արմեն Ռուստամյանի տպավորությամբ Ժիրայրն ու ընկերներն ուզում էին ձերբակալվել։ Իշխանափոխության խնդիր կարող է դնել ցանկացած ոչ իշխանական ուժ, բայց դրա ժամանակը կա, տեղը կա, անելու ձևերը կան։ Արմեն Ռուստամյանը ենթադրում է, որ հենց ապրիլի 24-ին նախատեսված իրադարձություններն են կանխարգելել իրավապահները։ Չեմ էլ բացառում, որ 24-ից հետո այդ այսպես կոչված հիմքերը, որոնք ծառայել են ապացույց այս ձերբակալությունները կատարելու վերանան եւ 24-ից հետո ազատ արձակվեն։ Հանրապետական Վահրամ Բաղդասարյանը ենթադրությունների կողմնակից չէ։ Չեմ ցանկանում նախորդ ենթադրություններ անել, դա իրավապահների խնդիրն է։ ՀՀԿ պատգամավորը համոզված է, իրավապահների ներկայացրած հիմնավորումները լիուլի բավարար են Ժիրայրին եւ համախոհներին կալանավորելու համար, կանխվել են բախումներ։ Դուք պատկերացնում եք, որ այդ միջոցառման օրը, որ ամբողջ աշխարհն է խառնված իրար, դուք շուտով կլսեք նաեւ նոր հայտարարություններ, թե ովքեր են գալու, թե ինչ քանակության մարդիկ են գալու Հայաստանի Հանրապետություն, որովհետեւ մեր դարավոր մեկ դար արդեն այս Ոչրագործության պատասխանը նորից եւս մեկ անգամ հնչեցնենք ամբողջ աշխարհին եւ կարողանանք միասնական լինել եւ ինչ որ հայ ազգանունով մարդիկ ցանկանում են որ խոչընդոտել դրան։ Բաղդասարյանը նաեւ ակնարկեց հյուրերի անվտանգությունն են ապահովել։ Նաեւ այստեղ կա միտում, որ իրենք այնպիսի աղմուկ բարձրացնեն, որ մեր հյուրերը հասկանան, եկողները, որոնք պետք է գան մեր վիշտը մեզ հետ կիսելու, հասկանան, որ իրենց անվտանգությունը իբր ապահովված չէ։ ԲՀԿ-ին միևնույնն է չեն բավարարում քննչական կոմիտեի ներկայացրած կալանավորման հիմքերը։ Նաիրա Զոհրաբյանն ասաց, լրացուցիչ պարզաբանումներ են պահանջել, դեռ չեն ստացել։ Ինչ վերաբերում է քաղաքական բանտարկյալ տալու ձևակերպմանը, ես չէի շտապի այս պահին նման ձևակերպում հնչեցնել, կրկնում եմ, մենք իրավապահ համակարգից սպասում ենք շատ ավելի հանգամանալից պարզաբանման, ինչով էին եւ ինչ կերպ էին իրենք պատրաստում զանգվածային այդ անկարգությունները։ Միանշանակ քաղաքական է այս ամենը եւ ուղղված է Հայաստանի քաղաքացիների սահմանադրական իրավունքների սահմանափակմանը։ Այստեղ երկու կարծիք հնարավոր չի։